Արի քեզնից խոսենք։ Դու, կոնկրետ դու, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատի կազմում, դու, Հակոբ Արշակյանը, Նիկոլ Փաշինյանը, Սասուն Միքայելյան, լիքը եղել եք այնտեղ, որպես կամավորականներ, 2016 թվականի մայիսին մասնակցել եք ապրիլյան պատերազմին։ Ապրիլյան պատերազմը ապրիլ 4-ին ավարտվել է, բայց դուք մայիսին, դու ինքդ այդ ջոկատի կազմում, Արցախի պաշտպանության բանակում, Մարտակերտի շրջանում մասնակցել ես հայրենիքի պաշտպանությանը եւ 2016 թվականին պարգեւատրվել ես դրա համար պաշտպանության նախարարության պատվոգրով։ Հələ մի հատ ես ուզում եմ իմանամ, Քոչարյանի հետ դու գործ չունես։ Այդ Մարտակերտի զորամասը պաշտպանության բանակի, որ դու գնացել էիր հայրենիքդ պաշտպանելու, 29743 կիլոմետրի մեջ մտնում էր, թե չէր մտնում։ Ոնց որ չէր մտնում, չէ՞, Պետրոսյան, չի մտնում։ Բայց դու ինչ ղալաթ էիր անում։